Նոր հայկաջուրի համայնքի ղեկավարը հաշվետվությունը կատակով է սկսում 2013 թվականի ամենամեծ ձեռքբերումն այն է, որ գյուղում հանցագործության դեպք չի արձանագրվել և քրեական գործ չի հարուցվել։ Կատակը նախորդ տարիների տխուր փորձից է ծնվում, որոշ դեպքերում, սակայն ամենայն հավանականությամբ գործը առանց իրավապահների միջամտության չի լինի։ Համայնքի անդամներից ոմանք հրաժարվում են 2009 թվականից հաշվարկվող վարկային պարտավորությունների կատարումից, պատճառաբանում են, որ այդ վարկերը չեն էլ ստացել, գործով պատկան մարմիններն են զբաղվելու։ Փորձենք ճանապարհ գտնել լուծման, որտեղ ձեզ չվնասենք, եթե փողը ստացած չի։ Համայնքային բյուջեի եկամտային մասը Նոր Հայկաջուրի համայնքը նախորդ տարի 81%-ով է ապահովել, 2012 թվականի 64%-ի ֆոնին համայնքի ղեկավար Ռոբիկ Դանիելյանը դրական տեղաշարժ է ընդգծում։ Այս համայնքը երկու բնակավայր է ներառում՝ Նոր Հայկաջուրն ու Նոր Ջրաբերդը, առաջինում հիմնականում երկրագործությունն է զարգանում։ Աշնանացան հացահատկի բերքատվության մակարդակից դժգոհ են սկսել ավելի մեծ ուշադրություն դարձնել այգի գործությանն ու գարնանացանին։ Նախորդ տարի 3.5 հեկտար ծխախոտ են մշակել, այս տարի կհասցնեն մինչև 6-7 հեկտարի։ Հողագործները հարևան համայնքների անասնապահներից են դժգոհում, անասունները հաճախ են ցանկերում հայտնվում, հողատերերից մեկը պաշտոնապես արձանագրված դեպքերի արդիվ կազմված ակտերով պետք է ստանա գրեթե այնքան տուգանք, որքան եկամուտ էր ակնկալում բերքից։ Կառավարության ղեկավարը հանձնարարեց հստակեցնել ինչպես հսկողության, այնպես էլ պատժի մեխանիզմները։ Անասնապահությունը նաև Նոր Հայկաջուրի կազմում ներառված Նոր Ջրաբերդ գյուղի բնակչության հիմնական զբաղմունքն է, 27 տնտեսություն, 91 բնակիչ ունեցող գյուղը ապահովում է անասնապահության ոլորտում համայնքի ցուցանիշների հիմնական մասը՝ 720 խոշոր, 1850 մանրադեղ ջրավոր անասուն, օրվա կտրվածքով 400-ից 500 լիտր կաթ են հանձնում Արցախի երկու հիմնական վերամշակողներին։ Առայժմ մեր ցեղատեսակները տանք շատ պրիմիտիվ ցեղատեսակներ են, որոնք տալիս են օրական 3-ից 5 լիտր կաթ, բայց երբ մենք ունենանք ցեղային տոհմը գովերի, արդեն արտադրությունը շատ ալելելու։ Ոչ գյուղատնտեսական հարցերից հաշվետու ժողովի ընթացքում կրկին բնակարանաշինության մասին է խոսվել, վարչապետը փակագծերը մասամբ է բացում։ Տուն կառուցողներին 15 թվականից պիլոտային պետական աջակցության ծրագիր են իրականացնելու շինանյութի կամ ֆինանսական դրամական օգնության տեսքով։ Հավանաբար մոտ ապագայում նաև բազմազավակ ընտանիքների համար բնակարանների կառուցման պայմաններում փոփոխություններ կլինեն, այս հարցն էլ դեռ քննարկման փուլում է։ 6 անչափ հասը երևի ավելի մեղմացնենք, դա չեմ հայտարարում այսօր, աշխատանքներ տանում են, հաշվարկներ կատարում են, կարող է լինի 5 անչափ հասի, 4 անչափ հասի հաշվարկներ են իրականացնում, տեսնենք ինչ է մեզնից պահանջում դա։ Համայնքի երկու գյուղերում էլ դպրոցական շենքի խնդիր կա, Նոր Հայկաջուրում հիմնական, Նոր Ջրաբերդում տարական դպրոցի համար, վարչապետը խոստանում է աճող համայնքների այդ խնդիրները հաշվի են առնելու։ 15 թվականին կսկսենք դպրոցական նոր շենքի կառուցում, հարմարեցված և որը թույլ է տալու նաև մնացած հարցերը լուծել։ Նոր Հայկաջուրի ջրամատակարարումն էլ մոտ օրերս կկարգավորվի, հայկաջուրցիները ջուր նոր կարմիրավանից են ստանում, մեկ տարի երկու համայնքներն էլ անջուր էին մնացել, խնդիրն արդեն կարգավորվել է, առաջիկա օրերին մատակարարումը կվերականգնվի, առայժմ հին ցանցով։ Նորարար Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, օր